Ապօրինի ազատ ազարկման փաստին ես պարոն Չալաբյանի կողքին կավելացնեի նաև Գերասիմ Վարդանյանին, Տարոն Մանուկյանին, Գոր Սարգսյանին, գիտեք իրենց մեղադրանքը պետք է փոփոխել, եւ չեմ զարմանա, որ այս իշխանությունը քրեական նորազգրքում նոր հոդված ավելացնի հայրենիքը սիրելը, որի համար պատիժ կնախատեսի, այս մարդկանց կարելի այս մեղադրանքը փոփոխել, այս հոդվածները առաջադրել ու այդ հոդվածներով դատեն, դա էլ կիրականանա, որովհետեւ այն ինչ որ մենք համարել ենք անիրական, տեսական ու անհնարին, այդ թվում սահմանադրական դատարանի կազմի փոփոխությունը հակասահմանադրական տարբերակով իրականացել է։ Բայց ինչև է, ես ասեմ ինչու միջազգային կառույցները իմ կարծիքով չեն արձագանքում տեղի ունեցողին, որովհետև միջազգային կառույցների համար չկա հայրենասիրություն ու ժողովրդավարությունը, որին ես այդքան դեմ եմ, չի ենթադրում ազգային արժեքների պահպանություն, իսկ Հայաստանը այժմ կախված է ոչ թե որպես պետություն վերացման, այլ որպես ազգ վերացման ճանապարհին, ինչի համար կան բոլոր հնարավոր ու վտանգավոր սպառնալիքները, իսկ քանի որ վերոնշյալ քաղաքական գործիչները հանդես են գալիս որպես ազգային գործիչներ եւ պայքարում են ազգային Հայաստանի վերակերտման համար, այդ թվում պարոն Չալաբյանը, այդ թվում Գերասիմ Վարդանյանը, այդ թվում Տարոն Մանուկյանը, Գոր Սարգսյանը եւ մյուս քաղբանդարկյալները, հետեւաբար միջազգային կառույցները որևիցե կերպ չեն արձագանքում, որովհետեւ խոսքը գնում է ազգային գործիչների մասին, ովքեր փորձելու են կամ առնվազն ցանկանում են ստեղծել այնպիսի մի պետություն, որը կախված չէ միջազգային որևիցե կենտրոնից, միջազգային որևիցե կազմակերպությունից, այլ փորձելու է ստեղծել ինքնուրույն եւ հզոր Հայաստան։ Հետեւաբար նրանց իրավունքների ակնհայտ խախտումները, որոնք ներկայացնելու համար կարելի է ուղղակի մի քանի հանրագիտարան ստեղծել, դրանց որևիցե արձագանք միջազգային կառույցների կողմից չի լինելու։ Այսինքն աշխատանքի ու պրոֆեսիոնալիզմի հարց չէ, ուղղակի պարզ է, որ միջազգային կառույցները, որոնք ընդառում ստեղ մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվում են արևմտյան արժեհամակարգի միջազգային կառույցները, դեմ են արտահայտվում ազգային Հայաստան ունենալու հավանականությանը, եւ հետեւաբար նրանք ասում են, որ Հայաստանում չեն տեսնում քաղբանդարկյալներ, չեն արձանագրում իրավունքների խախտում։ Եկեք շատ անկեղծ լինենք եւ եկեք դուրս գանք ձևականության, քաղաքակրթության եւ քաղաքականության որոշակի չակերտներից, որոնել մեզ հասցրել է այսօրվան։ Մենք պետք է ուղղակի արձանագրենք, որ մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող միջազգային կառույցները չեն արձագանքում տեղի ունեցող ապօրինություններին, թե պարոն Չալաբյանի, պետք է անդադար կրկնենք այս անունները, Գերասիմ Վարդանյանի, Տարոն Մանուկյանի, Գոր Սարգսյանի եւ մնացած քաղբանդարկյալների գործով, որովհետեւ նրանք ուզում են, ցանկանում են եւ փորձում են ստեղծել ազգային Հայաստան։ Ուրիշ որևիցե հարց չկա։